Մի օր դու պարզապես հոգնում ես վախենալուց, որովհետև ոչ թե այլևս ցավ չես զգում, այլ հասկանում ես, վախը երբեք ոչ մեկին չի պահել կողքիդ։ Դու տարիներով կարծել ես, եթե ավելի շատ սիրես, ավելի շատ զիջես, ավելի լուռ տանես, մարդիկ կմնան, բայց մի պահ գալիս է, երբ աչքերդ բացվում են ու հասկանում ես, մարդուն պահում են ոչ թե բռնած ձեռքերը, այլ ընտրությունը։ Այդ օրը դու դադարում ես կառչել։ Դու այլևս չես ստուգում հեռախոսը տան հանգիստ, չես վերլուծում լռությունները, չես փորձում կռահել, արդյոք քեզ դեռ սիրում են։ Դու հասկանում ես, ով որ ուզում է մնալ, մնում է առանց հիշեցման, առանց պարտադրանքի, առանց ապացույցների պահանջի, իսկ ով պատրաստ է գնալ, կգնա, եթե նույնիսկ ամբողջ սրտով փորձես պահել նրան։ Սկզբում դա ցավում է, շատ։ Դու սովոր ես եղել պայքարել, պահել հարաբերությունները, նույնիսկ այն ժամանակ, երբ դրանք արդեն փշրվել էին ներսումդ։ Դու սովոր ես եղել հավատալ, որ եթե դու լավ լինես, քեզ չեն լքի, բայց կյանքը քեզ սովորեցրեց մեկ այլ ճշմարտություն։ Մարդիկ երբեմն հեռանում են, ոչ թե որովհետև դու պակաս ես, այլ որովհետև իրենք պատրաստ չեն քո խորությանը։ Եվ ահա մի օր դու ընտելանում ես այս կորուստներին, ոչ թե դառնում ես սառն ու անտարբեր, այլ հասուն։ Դու հասկանում ես, որ ոչ ոք քեզ չի պատկանում, ոչ մի երդում, ոչ մի խոստում, ոչ մի միշտը երաշխիք չէ։ Մարդիկ ավելի հաճախ ուրանում են, քան գնահատում, որովհետև գնահատելը պահանջում է պատասխանատվություն, իսկ դա ոչ բոլորն են կարողանում։ Դու սկսում ես բաց թողնել, առանց աղմուկի, առանց վրեժի, առանց դրամայի։ Դու թողնում ես մարդկանց գնալ այնպես, ինչպես նրանք եկել էին, իրենց ընտրությամբ։ Դու այլևս չես փորձում ապացուցել քո արժեքը, որովհետև գիտես, արժեքը չի աղերսում ճանաչում, այն պարզապես կա։ Եվ ամենակարևորը, դու դադարում ես քեզ մեղադրել։ Դու հասկանում ես, որ այն ամենը, ինչ իսկապես մտել է քո սիրտ, երբեք չի անհետանում։ Սերը, որ եղել է իսկական, մնում է հիշողության մեջ, որպես լույս, ոչ թե որպես վերք, իսկ այն, ինչ միայն սահել է սրտիդ մակերեսով, թողնելով ցաւ ու խառնաշփոթ, երբեք խոր արմատներ չի ունեցել։ Այն պարզապես փորձ էր, դաս, քայլ դեպի քո սեփական խաղաղությունը։ Այժմ դու ընտրում ես քեզ, դու ընտրում ես մնալ այնտեղ, որտեղ քեզ չեն կասկածում, սիրել նրանց, ովքեր չեն ստիպում փոքրանալ, սպասել նրանց, ովքեր չեն ստիպում վախենալ վաղվա օրից։ Դու այլևս չես կառչում, որովհետև գիտես, սերը շղթա չէ, այն թևեր է, և եթե ինչ-որ մեկը որոշում է հեռանալ, դու բացում ես դուռը խաղաղությամբ, որովհետև գիտես, նա ով քոնն է, երբեք կողքիցդ չի գնա, իսկ նա, ով գնում է, երբեք էլ քոնը չի եղել։